Պարոն Ղազինյան, ինչի մասին է, թե մենք առիթ ունեցել ենք զրուցելու, դուք նշել եք, որ անհիմն է, բայց ինչ ակնկալիք ունեք եւ առհասարակ ինչ է այսօր լինելու այստեղ։ Ոչ մի բանի մասին է, իշխանության վախերի մասին է։ Ակնկալիք չունեմ որպես այդպիսին, տեսել եք մի քանի օր առաջ ինչ արեցին, այնպես որ բացարձակ համոզված եմ, որ տալու են։ Ձեր քաղաքական ակտիվությունն են փորձում այսպես մեղմել, սրանով ձեզ իզոլացնել։ Կարծում եմ, այո, այսպես չգերագնահատելով իմ անձը, բայց ուղղված է եւ իմ ակտիվության դեմ, եւ մեր քաղաքական ուժի։ Տարբեր անոնսները տվել են արդեն, այնպես որ զարմանալի չի, գաղտնիք չի։ Լավ, ձեզ ընտրած քաղաքացիներին այս պահին ինչ ուղերձ ունեք։ Պինդ մնան, իրենց ընտրությանը հավատարիմ մնան, երկրին հավատարիմ մնան, եւ ես համոզված եմ, որ հաղթանակը անպայման լինելու է։ Ինչ վերաբերում է մեր այն քաղաքացիներին, ովքեր ձայն են տվել փոքրիկ խմբակին, համոզված եմ, որ մոլորության մեջ են, իրենք էլ են մերը եւ ունենալու ենք անպայման շատ ուժեղ Հայաստան, որպեսզի այսպիսի բաներ չլինեն։ Պարոն Ղազինյան, ձայնագրության մեջ նշվում է, որ Ղազինյան Դավոն 1 միլիոն 400 հազար դրամը տվել է Արմանին։ Կպարզաբանեք նախ դուք եք Ղազինյան Դավոն։ Առհասարակ ճանաչում եք այդ ձայնագրության մեջ։ Արմանը ով է։ Ենթադրում եմ Արմանը ինձ շատ մտերիմ անձ է, ենթադրում եմ, եթե այդ Արմանի մասին է խոսում, որևէ գումար որևէ մեկին չեմ տվել, ինչ վերաբերվում է ձայնագրությանը, դուք էլ եք տեսնում, այնտեղ գլխավոր դերում Մաքրուհին է, միշտ էս հումորով ասում եմ, լավա չեն ասում, ասել այս միլիոն 4 ուրիշ բանի վրա չծախսեք հանկարծ, սա միայն ընտրակաշառքի գումար է, այսինքն չկա այստեղ իրավական ոչ մի բան։ Ինչ գումարի մասին է։ Չկա այդպիսի գումար։ Ես չգիտեմ ով ում ա տվել, ինչ ա արել, չկա այդպիսի գումար։ Նախ եթե անգամ տեսականորեն դա տրված լիներ, ինչ ա նշանակում, ես մտել եմ տարածք կամ տվել եմ գումար ինչ-որ մեկին, ասել եմ սա ընտրակաշառքի գումար ա։ Աբսուրդ է, էլի։ Պարոն Ղազինյան, հիմա ենթադրում եք, որ կալանավորվեք անձեռնամխելիությունից զրկելուց հետո։ Ենթադրում եմ, որևէ մեկից որևէ իրավական բան չեմ սպասում, որևէ մարմնից, նամանավանդ այս չակերտների մեջ անկախ մարմնից, այնպես որ պրոցես է, բոլորս էլ պատրաստ ենք, ամեն ինչ շատ լավ է։ Շնորհակալություն։